Bonjour, c'est Léo Nicolian. Nous sommes à la frontière de l'Arménie et de l'Azerbaïdjan, à Voskepar, village qui risque d'être perdu par les Arméniens puisque l'Azerbaïdjan le réclame, ainsi que d'autres villages, en échange de rien du tout. Voilà, c'est ce qu'on appelle le problème des enclaves, des villages azéris du côté arménien, ça remonte au passé, et vice-versa. Quoi qu'il en soit, comme vous pouvez le voir, à Voskepar, ici, non pas à l'église qu'on a vue dans une autre vidéo, mais cette petite église-là est une terre sacrée pour les Arméniens qui risquent d'être perdus. J'ai été invité ici et évidemment, on va retrouver quelques résistants qui risquent de mourir, peut-être, probablement, dans les jours qui viennent. Et moi, avec eux, peut-être, en espérant que ce combat et cette guerre n'aient pas lieu et que l'Azerbaïdjan n'attaquera pas. Art et tradition du Khachkar, les croix de pierre qui symbolisent la culture arménienne plusieurs fois millénaire. Gravées dans la pierre, leur foi est pour eux symbole de leur nation. Première nation chrétienne au monde, c'est l'Arménie. Voilà un jardin abandonné où les enfants venaient se prélasser avant la guerre, et encore des khachkars avec le portrait des morts et de ceux qui ont bâti cet endroit de villégiature où viennent se reposer, voilà, et peut-être déjeuner en paix. Quelques résistants, c'est peut-être leur dernier repas ici, si la terre est perdue. Avec nous, dans cette région, un symbole de la résistance, le colonel Maksoudian, colonel de l'armée, qui n'est plus en poste puisqu'il a été limogé par le Premier ministre Nicole Pachinian, et qui sait prendre soin de ses hommes et de ses invités. Le colonel Maksoudian a été de tous les combats, de toutes les guerres en Arménie contre l'Azerbaïdjan. Aujourd'hui, il fait ce qu'il peut, non seulement pour le peu de journalistes, notamment moi français, mais aussi pour les hommes, pour toute la région et pour les gens. Il est à leur soutien au quotidien. Il habite à Ijevan. 30 km, 32 km, et il est présent tous les jours ici. Voilà, vous le voyez, pour ses hommes et pour ses invités, il est aux petits soins. Il n'a plus la Kalachnikov à la main, malheureusement. Esor asumem Kalachnikov zenker tserkechen, paitsatuk tser այսօրվա զենքը ծեր սիրտնա, որ դուք պատրաստում եք այս կավաբները. Donc je viens de lui dire que aujourd'hui son arme n'est pas la Kalachnikov qu'on lui a retirée parce qu'on l'a limogé de l'armée pour sa résistance, mais son arme du jour, c'est son cœur et c'est le repas qu'il est en train de préparer pour ses invités. On va le retrouver à table tout à l'heure. Merci mon colonel, merci beaucoup. Thank you very much.
Voilà, aux côtés du colonel Maksoudian, Edgar, aussi un autre vétéran, pris par la fumée, non pas de la guerre, des obus, mais par la fumée du barbecue. Das ist der richtigste Grill. Voilà, c'est du grill. Ce que l'on voit ici, c'est de la viande hachée, ce qu'on appelle les kebabs. Et ici, ce sont ces morceaux-là qui sont merveilleux. C'est des grillades de porc, du cochon. Voilà, c'est ce qu'on appelle le khorovad en arménien. Khozi khorovad. Voilà. Du konsev gorznari. Isi լավ կինի, ասեն մացեք, իսի աղբեն ախոյ չի տար, սրաման նյամիս իս մանեմ եք է, որ տարր ես։ Երեք, դոկտոր ջան, մատանիչ, լավն է։ Չեմ խաբում չէ։ Խաղ է։ Ինչ կամ ուզում ես խմի։ Հա։ Լույն մի հատ քաբաբ տվեք էլի։ Հա։ Աշտամասը։ Չես կոմեն։ Anders. Ja, niet pokken. Nou, niet zitten. Լավ կինի։ Oh, ja, dan. Alles. Մեր պետականության, մեր անկախության համար այս շուրջ բոլոր ստեղծված իրավիճակից արագ դուրս գալու համար եմ խմում, որ կարողանանք հաղթահարենք այս դժվարությունները, մեր ժողովուրդը միշտ դժվարություններ հաղթահարել է ու համոզված եմ այս դժվարությունները հաղթահարելու է ու հաղթանակած ենք դուրս գալու մեր բռնած գործից ու արդարությունը հաղթելու է ժողովրդի հետ միասին։ Մեր ժողովրդի համար, մեր պետականության, մեր հայ ժողովրդի համար, անկախության համար։ Anders. Տղերք այդ խորովածը չեղամի պարճա բերեք էլի։ Սոված մեռանք։ Այսինքն ոնց ենք հանդում։ Հանդում եմ, այգի որ բան ասացել։ Որտե՞ղ։ Թալի։ Ասպրամ կրպեյանն է, թափուշ կրպեյանի ապշի, իշխանական տագնամանի։ Իշխանական է այդ։ Անդիմադիր։ Այդ ցավտալու։ Այդ միավորման մեջ, միավորելու մեջ անխորհուրդ կա, պատասխանատվություն կա։ Մենք այսօր այստեղ լինելով Հայաստանի տարբեր վայրերից, աշխարհի տարբեր տեղերից եւս մեկ անգամ շեշտում ենք, որ մենք պատասխանատու ենք այս օղի համար։ Պատասխանատու ենք մեր երկրի համար, պատասխանատու ենք մեր երեխեքի համար, պատասխանատու ենք մեր ծնողների առջև։ Սրա մեջ իրոք խորհուրդ կա։ Այս հանդիպումը պատական հանդիպեցինք, ծանոթացանք Միրանի հետ, Միրանի միջոցով իր համագյուղացիների հետ, եղբայրների հետ, մենք իրար հետ պատական ծանոթացանք եւ այս ամեն ինչի մեջ խորհուրդ կա։ Եկեք պատասխանատու լինենք մեկս մյուսի հանդեպ եւ այն գերեզմանների հանդեպ, որ կան այս սարերում, լեռներում եւ մեր երեխեքի հանդեպ։ Սա մեր օղն է։ Ոչ մի տեղ չունենք գնալու, ոչ մեկի ոչ մի բան չունենք տալու։ Նաաբարոտ մեծամիտ թոն չի, մենք պին կանգնելու ենք մեր օղի վրա։ Եղբայր, սա նաեւ ձեր պատասխանատվությունն է, քանի որ դուք ընտանիքներով եք ստեղ ապրում։ Մենք ընտանիքներով մեկի ճեղը կարող է պատասխանատվությունը լրջությունը չզգանք մինչև վերջ, բայց դուք ստեղ եք։ Դա համար ձեր համար, ոսկեպարսիների համար, նոյեմբերյանցիների համար, հրազդանցիների համար,
արցախցիների համար, քյավառցիների բոլորիս համար տվել։ Չեմ կարող զանգել կապ չունեմ։ Ոնց էր ասում էր պատմության էջը չի կարելի շրջել։ Շրջելով կորցնելու ենք Արցախը ու տենց էլ եղավ։ Շրջեցինք պատմության էջը, կորցրեցինք Արցախը։ Հիմա եկել այն պահը, այն օրասական պահը, որ ամբողջ ժողովուրդը պետք է բոլորը ոտքի կայնեն պայքարեն ազատության, անկախության մեր պետականության համար։ Եվ այդ ազատության, անկախության, պետականության համար, որ ասում եմ, այն տղերքը իրենց կյանքը զոհաբերեցին, դրա համար ուզում բաժակ բարձրացնեմ այն տղերքի համար, ովքեր որ այսօր մեզ հետ չեն։ Հանուն հայրենիքի, հանուն այսօրվա մեր բոլորի ուրախության, մեր բոլորի ապրելու համար իրենց կյանքը զոհաբերեցին։ Ասենք փառք իրենց ու ասենք որ իրենց գործը մենք պետք է նենց անենք որ իրանք չմտածեն որ ավարտված չի, ավարտվելու ենք մինչև վերջ, ստեղծելու ենք մեր հզոր երկիրը, ունենալու ենք մեր հզոր հայրենիքը, տարածաշրջանում պետք է դառնանք այն երկիրը, որ բոլորը մեզ մատնացույց անեն ու վախենան մեզանից։ Մենք այդ ազգն ենք, կարող ենք ստեղծել, ունենանք մեր ուժեղ բանակ, ուժեղ հայրենիք։ Ու գնանք շիրիմների առաջ կայնենք, ասենք տղեկ ջան, դուք հենց նենց չեք զոհվել։ Այն ինչ որ դուք երազում եք, այդ երազանքը կատարվել է։ Ողջ ենք։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Ոչ թե իրենց են, всё տենց է։ Մարդիկ 300 տարի ավել զբաղվում են այդ քաղաքականությամբ։ Հիմա այդ նույն քաղաքականությունը շարունակում է։ 30 տարի մենք քնեցինք։ Մեր բանակը մենք ասացինք հաղթել ենք, էս ենք արել, են արել, ուժեղ ենք։ 30 տարի մենք ոչ մի բան չստեղծեցինք։ Հենվեցինք ռուսական 88 թվականի, 84 թվականի, 75 թվականի զենքերի վրա։ Մտածեցինք որ ես ոչ մի բան պետք չի մենք կարանք հաղթենք։ 14 թվականին Իսրայելն եկել այդ բեսպիլոտնիկները Իսրայել առաջին այդ հարվածային անօթաչուները մեզ առաջարկել 14 թվականին։ Մերոնք չեն վերցրել։ Մի բան իրար հետ կապում է, չէ, 10-15 միլիոնին։ Ինչ որ մի բան անպայման իրար հետ կապում է։ Այդ անտեսանելի կապը արյունից սկսած հողով վերջացրած, որովհետև հողը ինքնության կարևոր մի մաս է։ Բայց ազգություն ունենալը, այդ թվում է բնականաբար հող եւ մնացածը, ենթադրում է ոչ միայն նույնականացում, հա, ես ուղղակի հայ եմ, այլ նաեւ առաջին հերթին պատասխանատվություն։ Առաջին հերթին պատասխանատվություն, հետո նոր իրավունք։ Հիմա այս հողը, պետությունը, պետականությունը առաջին հերթին պիտի լինի մեր բարձրագույն պատասխանատվության դրսևորումը, առաջին հերթին։ Ու սրանից կախված է, մենք կարողանում ենք այս հողը պահենք, թե չենք կարողանում պահենք, սրանից շատ հստակ կախված է, մենք ինչքանով իրավունք ունենք ընդհանրապես լինելու կամ ընդհանրապես մեր տեսակ ինչքանով է կենսունակ կամ ոչ կենսունակ։ Մենք կարողանում ենք մեզ ուղղված սպառնալիքները հաղթահարենք, թե մենք անընդհատ դրանցից փախնում ենք ու գտնելով բազմաթիվ արդարացումներ։ Դուրսներ մեղավոր, ներսներ մեղավոր, ես խեղճ եմ, մյուս ուժեղեր, արդարացումներ պատմության մեջ երբեք չեն եղել։ Միշտ արձանագրվել է փաստը, կամ կաս կամ չկաս։ Ամեն ինչ շատ հստակ է։ Ոչ մի լալահառաջ խոսքեր չեն անցնում, ոչ մի տեղ, երբեք։
ամեն ինչ շատ դաժան է ու շատ հստակ, բարեբախտաբար։ Կամ կաս կամ չկաս, կարողանում ես լինես, թե չես կարողանում լինես, թե ինչ որ ժամանակ փորձում ես թվալ ու վերջում հանկարծ տենում ես, որ չկաս։ Հիմա այս պահին ցավոք մենք սկսել ենք թվալ, որ մենք կանք։ Հիմա մենք պետք է կարողանանք ցույց տանք, որ մենք իրականում կանք, ոչ թե թվում ենք։ Այս ամենակարևորն է։ Ու այս այն արժեքն է, այս այն process-ն է, որտեղ որ երբեք որևիցե զիջում չպիտի լինի ոչ մեկի կողմից։ Ոչ էմոցիոնալ, ոչ մի առումով, երբեք ոչ մի զիջում, ոչ մի արդարացում ստեղ չկա։ Հանձնմանը երբեք արդարացում չի լինում։ Ու այն մարդը, ով որ ներսից այդ process-ին հանկարծ տուրք տվեց, ինքը ուրեմն հերթական ուռուցքն է ժողովրդի համար։ Սա շատ կարևոր է։ Մենք ինքներս լավ չենք պատկերացնում, ինչքան բեկումնային փուլում ենք գտնվում։ Մենք մենակ ներսի այդ ճղճի մակարդակում ենք տենում, նախկին ներմեղավոր, նոր ներմեղավոր, ապագա ներմեղավոր եւ այլն, այս ամեն ինչը չկա։ Կա հավաքական կամքի դրսևորում, կամ կանք կամ չկանք, այսքան բան։ Այդ ամեն ինչը անցած թեմաներ են բոլորը։ Հետևաբար ուզում եմ խմեմ, որ մեր լինելը ցույց տրվի իրական փաստով եւ ոչ թե տարբեր խոսքերով կամ արդարացումներով։ Կամ մենք ցույց կտանք, որ կանք, կամ էլ ուղղակի չենք լինի, որտեղ արդարացում ընդհանրապես չի լինելու։ Ուզում եմ խմեմ մեր ոգեղենության ու կամքի համար, որովհետև եթե չկա ոգեղենություն, կամք չի կարա լինի ու հակառակը։ Դրա համար եմ ուզում խմեմ ու Աստված տա այդ ամեն ինչը հաջողի մեզ։ Voilà, c'est ainsi que se termine un repas en pleine nature. C'est la tradition arménienne du Khorovadz, des amis, des copains d'abord, de la résistance. Repas qui a été organisé, justement, le voilà qui s'en va avec Souren, voilà, un garçon d'Erevan, politologue qui est venu passer et qui vit à Voskepa pour l'instant, tout comme moi. Et avec nous, le colonel Maksoudian qui est là, et vétéran de l'armée, très grand officier qui a fait toutes les guerres. Voilà, merci, merci beaucoup mon colonel. C'était un moment, c'était un beau moment. Voilà, depuis Voskepa, à la frontière de l'Arménie et de l'Azerbaïdjan, Léo Nikolian.